Դուք տեղի եկեք, որ 2020 թվականի դեկտեմբերի 17-ին, երբ Սյունիքից մեր զորքերը հետ քաշվեցին, եղել է Ռուսաստանի և Հայաստանի պաշտպանության նախարարությունների միջև կնքված գաղտնի փաստաթուղթ, որը գաղտնի է պահվել, և վերջերս նախարարությունը հաստատել են, որ նման փաստաթուղթ կա։ Դուք տեղի եկեք դրա գոյության մասին։ Ուրեմն լսեք, ասում եք, մեր զորքերը հետ քաշվեցին։ Ինչքան զորք է հետ քաշվել։ Քանի մետր է հետ քաշվել։ Սա եղել է Ղափանի հատվածում, Փելասարի հատվածն է, որտեղ սկզբնական շրջանում ռուսները գնացին, նստան էտեղ։ Հետո որ այդ սահմանները սկսեցին բան անել, նայել, ճշտել, պարզվեց, որ ռուսները նստած են ադրբեջանցիների սահմանում։ Նրանք հետ քաշվան եկան, ասան այդ Փելասարի մեր սահմանից անցանեսկո, իրանք հետ գալուց հետո նոր մեր այդ երկու հենակետը հետ է եկել։ Հիմի որտեղ որ կանգնած է Փելասարի այդ հատվածում, հիմի կանգնած են այդ մեր տղերքը։ Այսինքն զինված ուժերը հետ չեն քաշվել։ Դեսեք, բանը գիտեք, խնդիրը որն է։ Նիկոլ Փաշինյանը միշտ պնդում էր, որ դա իր բանավոր հրամանով է եղել և որևէ փաստաթուղթ չկա։ Հիմա անդիմադիր պատգամավորների այսպես գաղտնի գրությամբ գլխավոր շտաբը հաստատել է, որ կա։ Ստացվում է Նիկոլ Փաշինյանը ստել է խորհրդանական ամբիոնից։ Ուրեմն Նիկոլ, մի րոպե, լսի։ Այդ որ վարչապետը ասեց, որ իմ հրամանով հետ են քաշվել այդ հատվածը։ Այդ ձեզ ի՞նչ ա պետ, գրավոր կլնի, բանավոր կլնի, ի՞նչ ձեզ… Թողեք ժողովուրդ բան չիմանա, դուք թողեք ժողովուրդը բան չիմանա։ Իսկ դուք տեղի եկեք փաստ։ Դուք ձեր ես ինֆորմացիան Ադրբեջանն էլ ա լսում, արտասահմանն էլ ա լսում, բոլորին եք դուք տեղի եկ պահում։ Մենակ մեր ժողովուրդը։ Դուք տեղի եկեք, այդպես չեք ասում, տեղի եկեք փաստաթղթի մասին, թե։ Ոչ, տեղի չի։